Ողջույն է բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Պարոն Ստեփանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Ստեփանյան, Արցախից բավականին մտահոգիչ տեղեկություններ են հասնում։ Երեկ մենք իմացանք, որ Ադրբեջանի զինված ուժերը իրենց վերահսկողության տակ են վերցրել Արցախի Փարող գյուղը, մյուս հարակից գտնվող գյուղերի մասին էլ են ինչ-որ մտահոգիչ տեղեկություններ շրջանառվում։ Հիմա ուզում եմ մի փոքր ձեզնից լսել, իմանալ մանրամասները, թե ինչ է կատարվում և ինչու մենք հասանք հենց դրան, որ ադրբեջանցիները կարողացան վերցնել այդ գյուղը, անարգել, և ինչ հեռանկար է սպասվում։ Այո, Արցախում վերջին օրերին մանավանդ ադրբեջանական կողմը առավել ագրեսիվ գործողությունների է դիմում։ Իրականում այս իրավիճակը նման սադրանքները ավելի ակտիվ սկսել են դեռևս փետրվար ամսվա վերջերին, հատկապես փետրվարի 20-ից հետո ընկած, ավելի կոնկրետ 24-ից հետո ընկած ժամանակահատվածում և կոնկրետ Խրամորդ գյուղի ուղղությամբ ադրբեջանական դիրքերից պարբերաբար կրակոցներ էին հնչում և այն հայտարարությունը, որ ադրբեջանական կողմը տարածում էր կոչ ուժի սպառնալիքի կիրառման ներքո, կոչանելով խաղաղ բնակիչներին լքել իրենց բնակավայրերը և դադարեցնել գյուղատնտեսական աշխատանքները։ Եվ այդ ամբողջ գործողությունների հետևանքը, կարող ենք ասել, որ դրանք դրամաբանական շղթայով իրար հետ կապված են, ադրբեջանական կողմը ուղիղ դիտավորությամբ ցանկություն է ունեցել և իրագործում է հաստորեն այսօր հենց այդ ճանապարհին է, ուզում է տիրանալ Փարուխ, Խրամոր, Սարդարաշեն գյուղերի միջակայքում գտնվող Քարագլուխ կոչվող բարձունքին, որը ռազմական և ստրատեգիական առումով մեծ կարևորություն ունի և հնարավորություն է տալիս հենց այդ բարձունքից դիտարկելու Ասկերանի շրջանի գրեթե բոլոր քաղաքացիական բնակավայրերը, նաև որոշակի հնարավորություն Ստեփանակերտը դիտարկելու։ Այլ լեզվով ասած, այդ բարձունքը երբեմն նաև անվանում են երկրորդ Շուշի, որովհետև ինքը շատ կարևոր դիրք ունի և շատ կարևոր նշանակություն։ Եվ այսօր, այո, ադրբեջանական կողմը հենց այդ ճանապարհով է գնում, իրականությանը համապատասխանում է տեղեկությունը, որ նրանք մտել են Ասկերանի շրջանի Փարուխ գյուղ, ընդ որում այս պահին գտնվում են այնտեղ և նրանք, և ռուսական խաղապազորակազմի ներկայացուցիչներ, դեռևս բանակցություններ են տարվում խաղաղ ճանապարհով հարցը հանգուցալուծելու, իսկ հարցի միակ հանգուցալուծումը պետք է լինի ադրբեջանական զինված ուժերի վերադարձը իրենց զբաղեցրած դիրքեր, ելման դիրքեր, որը ամրագրված են նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ, և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը գտնվում է Ռուսաստանի խաղապահ զորակազմի պատասխանատվության գոտում, երկրորդ բացառությամբ այն տարածքները, որոնք պատերազմի հետևանքով բռնազավթվել են Ադրբեջանի կողմից։ Ես ձեր հարցի երկրորդ մասին, եթե պատասխանենք ավելի կոնկրետ, ապա ինչու հասանք այս ամենին, տեսեք, այս 1.5 տարվա ընթացքում մենք բազմիցս բարձրաձայնեցինք, որ խաղաղ բանակավայրերի մոտակայքում տեղակայված ադրբեջանական զինված հենակետերը պետք է անհապաղ հեռացվեն, որովհետև դրանք իրական և լուրջ վտանգ են խաղաղ բնակավայրերի բնակիչների համար, և դա չկատարվեց, և նաև մենք պնդեցինք անընդհատ, որ ռուսական խաղապահ զորակազմին պետք է տալ այդ հնարավորությունը ուսումնասիրելու հրադադարի ռեժիմի խախտման բոլոր դեպքերը և պատժի որոշակի մեխանիզմներ մշակել, որպեսզի պատասխանատվություն լինի ի վերջո, և դա էլ մինչև այսօր տեղի չի ունեցել, և սա նաև հնարավորություն է, որը օգտագործվեց ադրբեջանի կողմից լկտիաբար խախտելու Եռակողմ համաձայնության դրույթները և առաջանալու և այսօր էլ նման բարքակից դրսևորելու։ Խնդրի միակ կարգավորումը այս պահին ես տեսնում եմ, որ խաղապահ զորակազմի ակտիվ միջամտության պետք է լինի, ընդ որում ադրբեջանական կողմին առավել կոշտ
դիրքորոշում ցուցաբերելով եւ նաեւ այս հարցում եւ մենք եւ խաղապահ առաքելություն իրականացնող երկիրը եւ ուժերը նաեւ միջազգային հանրության աջակցության կարիք ունենք։ Պարոն Ստեփանյան, քանի որ միջադեպը բավականին աղմուկահարույց է, Երևանում դրա շուրջ տարբեր ասեկոսներ են պատտվում եւ երեկես այսպիսի մի տեսակետի հանդիպեցի, թե վերոշալ գյուղերը, գյուղերի վերաբերյալ բանավոր պայմանավորվածությունը գոյություն ունեցել եւ Ադրբեջանը ընդամենը կյանքի կոչում իր այդ պայմանավորվածությունը կամ պայմանավորվածության հիման վրա իրեն տրված իրավունքը, արդյոք իսկապես բանավոր պայմանավորվածության հետ գործ ունենք, թե Ադրբեջանը պարզապես իրականացնում է աստիճանական էքսպանսիա։ Քանի որ ես որևէ հիմք չունեմ պնդելու, որ նման բան կա բանավոր պայմանավորվածությունների, ես չեմ կարող մեկնաբանել դա, եւ իրապես ինչպես կարող ենք դա մեկնաբանել, եթե դրա վերաբերյալ զրոյական տեղեկություն ունենք։ Ես ամեն դեպքում այն կարծիքին եմ, որ նման բան չկա, եւ այն կարծիքին եմ, որ դեռևս այս բանակցությունները պետք է այնպիսի հանգուցալուծման բերեն, որ այդ բնակավայրերը վերադառնան իրենց օրինական դերերի վերահսկողության տակ։ Բայց միգուցե հնարավոր է հասնել ձեր ասացին, այսինքն վերադառնան մարդիկ իրենց տները, բայց այնուամենայնիվ այդ անվտանգության հարցը չի լուծվում, բայց որ ինչ որ մի օր էլի ադրբեջանցիները որոշեն եւ գան այդ մարդկանց հանուն իրենց տներից, արդյոք պետք չի մշակել անվտանգության իրական մեխանիզմները, որպեսզի մարդիկ մարդկային իրավունքները անձեռնմխելի լինեն։ Իրավացի եք, ես առաջին հարցի պատասխանում հենց դրա մասին խոսեցի, որ անգամ եթե այս իրավիճակը հանգուցալուծվում է եւ բնակավայրերի բնակիչները վերադառնում են իրենց բնակավայրեր, այո, դեռևս շարունակ ում է սպառնալիքի նման կախված մնալ մարդկանց անվտանգության, տարական կյանքի ու գոյության իրավունքի հարցը։ Եվ նույն իրավիճակը ոչ միայն Ասկերանի շրջանի վերոնշյալ գյուղերում է, այլ մեր զեկույցում մենք նշել ենք, որ մոտ 30 համայնք հենց այդ նույն իրավիճակում է։ Նույնը Կարմիր շուկա թաղավարտ, Մարտունու շրջանի Ավդուր, Մյուրիշեն, Նորշեն, Շաումյանի Չարեկտարը, Մարտակերտի մի շարք բնակավայրեր։ Այո, այդ խնդիրը առկա է, եւ քանի դեռ Ադրբեջանը հնական զինված ուժերը տեղակայված են խաղաղ բնակավայրերի մերձակայքում, դա այդ վտանգը միշտ լինելու է։ Գիտեք, ամբողջ հարցն այն է, որ որևէ միջամտություն դրսից, որևէ միջամտություն այս հարցերը առաջ տանելու համար մենք չենք տեսնում։ Մենք անթակ բացահայտում ենք, եւ իրապես մենք այսօր այդ ռեսուրսը չունենք, որպեսզի Ադրբեջանի կարողանանք պարտադրել հետ քաշի իր զինված ստորաբաժանումները կամ զինված հենակետերը մեր խաղաղ բնակավայրերի մերձակայքից։ Եվ նաեւ դա է պատճառը, որ վերջին իմ հայտարարության մեջ ես գրել եմ, որ փաստերն ու վկայությունները առավել քան բավարար են պաշտպանելու պատասխանատվություն նորմը կիրառելու համար։ Այդ զինված հենակետերը իրականացնում են ցեղասպանական գործողություններ, իրականացնում են Արցախի էթնիկ զտում, եւ այլ ինչ է պետք միջազգային ակտորներին հասկանալու համար, որ նման իրավիճակում, երբ պետությունը, այսինքն Արցախի հանրապետությունը, որպես այդպիսին չունի անհրաժեշտ ռեսուրսներ իր քաղաքացիներին պաշտպանելու համար, պետք է գործադրվի միջազգային պատասխանատվության գործիքը եւ կիրառվի հենց այդ գործիքը։ Ինչպես է ստացվում, որ այլ երկրների կամ այլ ժողովրդների պարագայում այդ գործիքը կիրառվում է կամ տարբեր պետությունների կողմից կիրառվել է, բայց մեր պարագայում կարծես մատնված ենք ուրեմն անուշադրության եւ որևէ արձական կոռակցիա չենք ստանում։ Այո, մենք իրապես անվտանգություն ապահովելու առումով շատ լուրջ խնդիր ունենք, եւ նաեւ այստեղ հենց Ադրբեջանի պատասխանատվության ենթարկելու համար այլ երկրների, այսինքն այլ Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահի երկրներ նրանց հստակ ու հասարակական պատասխանին են սպասում։ Պարոն Ստեփանյան, կարևոր է նաեւ իմանալ, թե ինչ ճակատագր են արժանացել Փարոխ գյուղի բնակիչները, հիմա որտեղ են եւ արդյոք նրանց համապատասխան օգնություն տրամադրվել է։ Իրականում Փարոխ գյուղի բնակիչների մեծամասնությունը գյուղ չի վերադարձել 2020 թվականի ռազմական ագրեսիայից հետո, որովհետև գյուղը անվտանգային առումով շատ խոցելի վիճակում էր, եւ մարդիկ պարզել մտահոգություններ ունենալով իրենց անվտանգության համար չեն վերադարձել գյուղ, եւ այս եւ այն պահին, երբ ադրբեջանական զինված ուժերը մտել են գյուղ 3,
քիչ էին քաղաքացիական բնակիչները։ Դեռևս մեր աշխատակազմը նրանց հետ պետք է աշխատի, պետք է հստակեցնենք խնդիրները եւ անհրաժեշտ օժանդակությունը ցուցաբերենք։ Այս պահին այդ աշխատանքները ընթանում են։ Ավելի հստակ տվյալների, թվերի եւ անհրաժեշտ ուրեմն կարիքների վերաբերյալ հայտարարությամբ հանդեսինք։ Պետք է նշեմ, որ իրականում բնականոն կյանքը խաթարվել է ոչ միայն Փարու գյուղում, այլ նաև Խրամորթում։ Ես 3 երեկոյան գիշերը ժամը 2-ին եմ վերադարձել Խրամորթից եւ այսօր եմ պատրաստում եմ նաեւ այցելել։ Գյուղում կանայք եւ երեխաներ չկան, ամբողջությամբ կատված ու խաթարված է բնականոն կյանքը, այսինքն գյուղի մոտ 350 բնակիչ ու փաստացի բնակող անց ուղղակի զրկվել է իր բնականոն կյանքը կազմակերպելու տարական իրավունքներից։ Եվ հենց սա է այս իրավիճակը, որը մենք փորձում ենք հասանելի դարձնել տարբեր կառույցներին, որը ցավոք սրտի միջև այսօր հաջողությամբ չի ստացվում իրականացնել։ Պարոն Ստեփանյան, նաև անհրաժեշտ է ճշգրտել Ադրբեջանի քաղաքականության իրական թիրախավորումը, որովհետև այս առումով էլ տարբեր վերլուծություններ են հանդիպում։ Մի կողմից ասում են, որ Ադրբեջանը իր առջև նպատակ է դրել հայաթափել Արցախը, այսինքն էթնիկ զտումները իրականացնել եւ տիրանալ ողջ տարածքին, այսինքն ստանալ Արցախը առանց հայերի։ Իսկ մյուս կողմից էլ ասում են, որ Ադրբեջանը ընդհանրապես օգտվում է ստեղծված աշխարհակաղակական բարենպաստ իրավիճակից եւ փորձում է ճնշումներ գործադրել ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Հայաստանի վրա, հատկապես այն համատեքստում, որ վերջերս հայաստան-ադրբեջանական դիվանագիտական գործընթացը մի փոքր ակտիվացել է։ Գիտենք, որ Ադրբեջանը 5 կետեր էր ներկայացրել խաղաղության պայմանագրի համար, Հայաստանը իր հերթին դիմել էր ԵԱԿ Մինսկի խմբին հարցը քննարկելու համար եւ ընդհանուր առմամբ տպավորությունն այնպեսին է եւ փաստերն էլ դա են վկայում, որ Հայաստանի արչեվ դրված է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու հարցը, Արցախը ներառյալ, եւ կարծես թե Ադրբեջանը հենց այդ դա կորզելու համար Հայաստանի ճնշումները գործադրում Արցախի եւ Արցախահայերի վրա։ Ես իրապես կարծում եմ, որ մեկը մյուսին չի բացառում, այսինքն ընդհանուր հայտարարված եւ իրականացվող, չհայտարարված, բայց կոնկրետ իրականացվող նպատակն ու գործողությունները միտված են Արցախի հայաթափմանը։ Այո, Ադրբեջանը համակարգված եւ պլանավորված ձևով իրականացնում է Արցախում էթնիկ զտման քաղաքականություն եւ ավելին քան հստակ եւ ավելին քան վստահ լինել այս ամենում էլտեղ չկա, այսինքն բոլոր գործողությունները, մենք գազամատակարարման խափանում այսքան ժամանակ եւ այս հումանիտար խնդիրները բոլորը միտված են հենց այդ նպատակին՝ քչացնել բնակչությունը Արցախում, անել ամեն ինչ, որ մարդիկ թողնեն իրենց հայրենիքը, իրենց տները հեռանան եւ ի վերջո Ադրբեջանը կարողանա պնդի, որ այդ հողի նկատմամբ այլ իրավունքներ չկան եւ պետք է յուրացնի Արցախի տարածքը առանց հայերի։ Եվ իրապես այո, օգտվում է այն իրավիճակից, որ այսօր Արցախում անվտանգության մինիմալ պայմաններ ապահովող ռուսական խաղապահ զորակազմն է եւ Ռուսաստանը ներգրաված է այլ երկրում ռազմական գործողությունների մեջ եւ օգտագործում է ստեղծված աշխարհակաղակական իրավիճակը ավելի ուժեղացնելու եւ ավելի ագրեսիվ կերպով իրականացնելու իր էթնիկ զտման քաղաքականությունը։ Ես չեմ կարծում, որ ուղղակի մեզ ինձ համար անձամբ պարզ է, որ Ադրբեջանը եւ այս 5 տարիների ընթացքում, որը սահմանված է Երակոմ հայտարարությամբ եւ հետագայում ինչ էլ որ պայմանավորվի, Ադրբեջանը միշտ է իրականացնելու այդ քաղաքականությունը։ Սա իրենց համար, այսպես ասած, քաղաքական այն հիմնական մոտեցումն է, որը վերաբերում է Արցախին։ Եվ նաև դա է պատճառը, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման մեջ հատուկ պնդում են, որ պետք է տարածքային ամբողջականության սկզբունքը։ Կան այլ երկու երկրներ, որոնց միջև հարաբերություններ են կարգավորվել եւ փաստաթղթով ամրագրվել է, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականություն։ Ես չեմ ուսումնասիրել, բայց կարծում եմ, որ եթե երկրները որոշակի հարաբերություններ են հաստատում միմյանց հետ, ապա դառնում են, չգիտեմ,
նորմալ բարիդրացական հարաբերություններ։ Հայաստանի Հանրապետությունը միշտ ասել է, որ տարածքային ակնկալիք չունի Ադրբեջանից, բայց անպայման մի շեշտադրվել է, գոնե մինչև վերջերս, ազգերի ինքնորոշման հարցը, այսինքն Արցախահայության այդ բարձագույն իրավունքը միշտ առաջ է մղվել մեր կողմից, մեր պետության կողմից, իսկ դա նշանակում է, որ Հայաստանը չի ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, ճիշտ է, հիմա Հայաստանի քաղաքական իշխանությունների կողմից հակառակ պնդումներն են հանդիպում եւ նույնիսկ վերջերս քաղաքական իշխանության ներկայացուցիչներից մեկը, ազգային ժողովի մշտական արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահը Էդուարդ Աղաջանյանը բավականին երկակի միտք արտահայտեց հարցադրույքներից մի քիչ ժամանակ, ասելով, որ պետք է քննարկենք եւ հստակեցնենք Արցախի Ադրբեջանի կազմում լինելու հնարավորությունը։ Առանց մանրամասն քաղաքական մեկնաբանություն տալու նրա նման հայտարարությունը, ես պարզապես պետք է նորից հիշեցնեմ, որ Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանություն հնարավոր չէ Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակով։ Սա հանրահայտ ճշմարտություն է, որը ամեն օր ապացուցում է եւ հայաստանյան իշխանությունները եւ միջազգային դերակատարները, ովքեր որ ներգրաված են այս խնդրի կարգավորման մեջ, սա պետք է ընդունեն որպես ելակետային եւ մնացած բոլոր գործողությունները հենց այս դրամապանությունից պետք է բխեն։ Այլ տարբերակ չկա եւ այլ տարբերակ, քան Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը եւ դրանից բխող ցեղասպանական գործողություններից Արցախի ժողովրդին պաշտպանելը, ես այլ տարբերակ չեմ տեսնում։ Պարոն Ստեփանյան, բայց մի շատ կարևոր նրբություն կա։ Մարդիկ անվտանգ չեն։ Մարդիկ կամ մարդկանց մի զգալի մասը աշխատանքով ապահովված չեն, որովհետև գյուղատնտեսական աշխատանքներով չեն կարողանում զբաղվել, Ադրբեջանը քուլ չի տալիս։ Մարդիկ չունեն գազ, լույսը, էլեկտրաէներգիան վստահելի չի, տատանումներ կան, ինտերնետը թույլ է։ Այս պայմաններում արցախցիները ո՞նց ապրեն։ Շատ հաճախ, այո, անդրադառնում ենք դրան եւ շատ հաճախ ուղղակի, քանի որ մեր կառույցի անվանումն էլ իրենից ենթադրում է պաշտպանություն եւ մարդիկ միշտ հենց դրան են ասում, որ իրավունք ա մնացել, որ միադել պաշտպանենք այս մեկնաբանությունը լինում, ինչը իրապես համապատասխանում է իրականությանը, այո, ոտնահարված են լայնածավալ բոլոր իրավունքները, ամենատարական իրավունքից, կյանքի իրավունքից սկսած, ամենա երեխաների կրթության իրավունքը, առողջապահության իրավունքը եւ այլ։ Եվ այս պայմաններում Արցախում ապրելը իրոք որ պատմական պատասխանատվության խիստ դիտակցում է նշանակում։ Այլ մեկնաբանություն տալ կամ այլ բնութագրություն այս իրավիճակին տալ ես չեմ կարող։ Սա է իրավիճակը եւ նրան բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր ապրում են Արցախում, զուտ ապրում են պատմական պատասխանատվություն զգալով այս երկրամասի, այս հայկական հողակտորի համար, որ այսինքն չթողնեն ու չհեռանան եւ չկորցնենք նաեւ սա։ Սա է իրավիճակը։ Այն բան ուղղակի չկա։ Մարդիկ ինչպես ապրեն, ապրում են ատամները սեղմած, հույսով, որ մի օր այս ցանը ու աղետալի իրավիճակը ավարտվելու է։ Բայց խոստովանենք, որ պատմական պատասխանատվությունը չափազանց քիչ է եւ պետությունները, հայկական պետությունները պետք է կոնկրետ առաջարկներ ներկայացնեն իրենց քաղաքացիներին, որովհետեւ այսպես երկար շարունակվել կարծես թե չի կարող, որովհետեւ ինչպես հասկանալի է, Ադրբեջանը ուզում է հասնել այնպիսի մի իրավիճակի, որ արցախցիները կամավոր ստիպված ուղղակի հեռանան իրենց հայրենիքից։ Իրապես, այո, պաշտպանության պատասխանատվությունը առաջինը հենց պետություն եւ իշխանություններին է։ Այսինքն, այնպես չի, որ մենք միջազգային կազմակերպություններին մեղադրում ենք մեզ չպաշտպանելու մեջ, բայց չենք խոսում, որ պետությունը, կոնկրետ պետությունը տարբեր քայլեր պետք է ձեռնարկի իր ժողովրդին պաշտպանելու համար։ Բայց ես էլի խոսում եմ այն ստեղծված իրավիճակի մասի, որ այո, իրապես չկա այդ հնարավորությունը այսօր պետության կողմից իր ժողովրդին պաշտպանելու համար։ Տարբեր հարցեր, օրինակ, եթե գազամատակարարման է վերաբերում այդ ոլորտում իրավունքների խաղ, տեղական նշանակության հարցեր, որոնք որ հնարավոր է մեր իշխանությունների ջանքերով լուծել։ Ես Արցախի մասին եմ այս պահին խոսում։ Մենք բարձրաձայնում ենք եւ պահանջում ենք, որ
գործադրվեն այս գործողությունները, որպեսզի մարդիկ, օրինակ, այս պահին հիվանդանոցներում առկա իրավիճակի մասին խոսեմ, ջերմաստիճանի ցածր լինելը, այլ պահանջում ենք, որ պետք է հավելյալ գործողություններ ձեռնարկվեն ապահովելու համար նման իրավունքներ, բայց այն, որ իրապես տեսնում ենք, գնահատում ենք, որ այո, Արցախի իշխանությունները եւ Արցախում այսօր լիակատար անվտանգություն ապահովելու համար անհրաժեշտ ռեսուրսներ չկան, նրա համար դիմում ենք միջազգային համայնությանը պաշտպանելու պատասխանատվությունը։ Մեծ պատերազմի կամ նոր սադրանքի հեռանկարներ նշмарվում են, որովհետև նորից խոսակցություն են շրջան առնում, որ բախումները չեն բացառվում, զինված բախումները։ Երբեք չեն բացառվում, իրապես չեն բացառվում, որ Ադրբեջանը, որովհետև մենք տեսել ենք, թե ինչի է ընդունակ եւ ցանկացած բանի ինչ կարող է անել, բայց համենայն դեպս կարծում եմ, որ ռուսների ներկայությունը այստեղ Ադրբեջանի համար այն հանցագործությունները կրկնելու տեսանկյունից զսպաշապիկ կարող է հանդիսանալ։ Իդեպ Ադրբեջանի կողմից այս իրականացվող սադրանքները Հայաստանի քաղաքացիների մոտ հակառուսական տրամադրություն են առաջացնում, որովհետև ասում են փաստորեն այդ առաքելությունը ըստ պաշտաճի չեն կարողանում իրականացնել ռուս խաղապարները։ Արցախում ինչ տրամադրություններ կա։ Գիտեք, երևի թե դա մեր ազգի բնորոշ գծերից է, որ անընդհատ մեղքի բաժինը կամ մեղադրանքը այլ կողմի վրա գցենք եւ պահանջողի դիրքերից հանդես գանք։ Ես դա նաև որպես հայ եմ ասում, պետք է ասեմ, որ հակառուսական դրամատրություններ գեներացնելով արդեն որևէ ձևով լուծում չեք տալիս։ Այո, իրատես պետք է լինել։ Մենք 44 օր խնդրել ենք միջազգային համայնությունից, գոնե փաստահավաք խումբ ուղարկել Արցախ։ Եվրոպայից, եվրոպական կառույցներից, միջազգային կազմակերպություններից, իրավապաշտպան կազմակերպություններից եւ հատուկենտ կազմակերպություններ են, որ որոշակի առումով արձագանք ստացել են։ Այսօր էլ այսքան բարձրաձայնում ենք, այսքան խոսում ենք, այլտեղ չի մնացել, որ նամակ չուղարկի։ Եվ ստանում ենք ընդհանրապես մի քանի կազմակերպության ոչ հասցեական պատասխանները։ Եվ պետք է իրատես լինենք, հասկանալով, որ այո, այս պահին անվտանգության այն մակարդակը, որը ունենք, եւ դա իրապես ռուսական խաղապահ զորակազմի այստեղ լինելու շնորհիվ է, եւ որ այն, որ մարդիկ վերադարձել են Արցախ եւ այսօր 120,000 մարդ վերադարձել ու ապրում է Արցախում, դա նաեւ այդ երաշխիքների շնորհիվ է։ Եվ այս դիտակցումը Արցախում կա։ Ես իհարկե շարունակում եմ պնդել, որ մենք որպես հասարակություն պետք է պահանջատեղ լինենք, նաև այդու նաև ռուսական կողմի նկատմամբ, այն առումով, որ եթե ստանձնել է այդ երաշխիքները, պետք է կատարի այդ պահանջատիրությունը, չպետք է վերանա, բայց եւ դա չպետք է փոխակերպվի ռուսատիացությամբ կամ հակառուսական դրամատրություններով, մանավանդ որ դա ձեռնտու է, արդեն գիտենք ու։ Պարոն Ստեփանյան, եւ երկու խոսքով խնդրում եմ ներկայացնել ձեր համագործակցությունը Հայաստանի նոր մարդու իրավունքների պաշտպանի հետ, որտեղ գիտենք նոր մարդու իրավունքների պաշտպան ընտրված նախորդ պաշտպանի հետ ձեր համագործակցությունը իմ տպավորությամբ հրաշալի է ստացվում, արդյոք նույնն է հնարավոր կլինի նոր պաշտպանի հետ։ Այո, կարող եմ վստահորեն ասել, որ այս վերջին ընտրությունից հետո, պաշտոնը ստանձնելուց հետո Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հետ մեր համագործակցությունը բավականին ծահոն եւ բավականին լավ ստացվում է։ Նկատի ունեմ թե համատեղ հայտարարությունների տեսքով, թե մեր ձայնը տարբեր ազգերում լսելի դարձնելու տեսքով, թե բոլոր այն խողովակները, որին տիրապետում է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը, իրապես կիրառվում են մեզ աջակցելու համար, եւ այս առումով հաստատությունների միջև համագործակցությունը շարունակում է մնալ բարձր մակարդակի վրա։ Ես միշտ այս հարցին մի պատասխան նշում եմ, որ անկախ նրանից, թե ով կլինի մարդու իրավունքների պաշտպան Արցախում կամ Հայաստանում, ձևավորված բարձր համագործակցությունը որևէ ձևով չպետք է դժի, եւ համենայն դեպս տեսնում ենք, որ այսօր դա ստացվում է։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան իր պաշտոնական առաջին այցը կատարել է հենց Արցախի Հանրապետություն, եւ
մենք հնարավորություն ենք ունեցել նրա հետ շրջելու տարբեր համայնքներում, լինելու տեղահանված անձանց ժամանակավոր բնակության վայրերում, որպեսզի Հայաստանի մեր գործընկեր, Հայաստան Հանրապետության մեր գործընկերներն իրենք անձամբ ծանոթանան իրավիճակին և իրենց գործնեության ընթացքում առաջ մղեն այս հարցերը։ Եվ նաև, ինչպես տեսնում եք, բոլոր նման միջադեպերի և ադրբեջանական սադրանքների վերաբերյալ հանդես են գալիս նաև հայտարարությամբ տարբեր կառույցներին տեղեկացնելով, այսինքն այն գործիքակազմը, որ առկա է մարդու իրավունքների պաշտպանի ձեռքին և այն տեղավորվում է մարդու իրավունքների պաշտպանի մանդատի շրջանակներում, կիրառվում է և Արցախում, և Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Ստեփանյան, և վերջին հարցը, այսօր Ուկրաինայի Ռադան Արաբոցյան Թվիտերում մի բավականին ակնկալահարույց գրառմամբ է հանդես եկել, մասնավորապես աջակցություն հայտնելով Ադրբեջանի գործողություններին Արցախի տարածքում, այսինքն գյուղի վերցնելը և մնացյալ գործողությունները, բայց մի քանի ժամ անց այդ գրառումը Թվիտերի ջնջվեց մեր դեսպանի Ուկրաինայում և դեսպանության միջամտությամբ, որպես մարդու իրավունքների պաշտպան ինչպես կարող եք արձագանքել այդ պետությունում առկա այս տրամադրություններին։ Ինչ պիտի ասենք, պետք է դատապարտել նման գործողությունները, իրապես ուրախանալ այլ ժողովրդի նկատմամբ հարձակումների և հանցավոր գործողությունների առիթով ուղղակի դատապարտելի երևույթ է, և հենց այդ գրառումը ջնջելը կարծում եմ նրանց կողմից այդ սխալի գիտակցումն էր։ Իրենք էլ մեզ են մեղադրում, որ իբրև թե մենք էլ իրենց դժբախտությունների վրա ենք ուրախանում։ Բայց այդ երբենք մենք պաշտոնական մակարդակում առնվազն ուրախացել իրենց դժբախտությունների վրա։ Կարող եք գետ մեկ օրինակ ցույց տալ։ Հակառակը Արցախը ռուսական խաղապահ զորակազմի միջոցով, խողովակով հումանիտար օգնություն է ցուցաբերել Ուկրաինայում խաղաղ բնակչության։ Սա նշանակում է, որ մենք որևէ ձևով իրենց դժբախտության վրա ուրախացել ենք։ Իհարկե ոչ։ Անհիմն են այդ մեղադրանքները, և կարծում եմ, որ հենց գրառումը ջնջելով նրանք ընդունել են այս հարցում իրենց սխալը, և նաև շատ ուրախ եմ, որ Թվիտերում օգտատերերը և ոչ միայն ազգության պայ օգտատերերը խիստ քննադատության են արժանացրել ադրբեջանական օրենսդիր մարմնի այս գործողությունը, և արդյունքում ստացվել է այնպես, որ այո, նրանք հեռացրել։ Մենք պետք է շատ ուրախ լինենք, որ նման դեպքեր երբևէ էլ չկրկնվեն, ոչ միայն Ուկրաինայի, այլ ցանկացած երկրի կողմից։ Եվ պետք է նաև ուշադիր լինենք, որ օրինակ ես անընդհատ փորձում եմ ուղիղ կապ հաստատել տարբեր կառույցների հետ միջազգային։ Խիստ դատապարտելի է, որ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը մինչև այսօր գոնե մի բառ չի խոսել։ Սա երկակի ստանդարտների մասին է խոսում։ Ես ուղիղ հետևում եմ նրան Թվիտերում և տեսնում եմ, որ օնլայն ռեժիմով հայտարարություններ է անում Ուկրաինայում երեխաների իրավունքների, տարեցների իրավունքների, խաղաղ բնակչության իրավունքների մասին, բայց գոնե մի բառ մինչև այսօր Արցախի ժողովրդի իրավունքների մասին չի ասել։ Նույն է ՅՈՒՆԻՍԵՖ-ին է վերաբերում, բոլոր կառույցները, որոնք այս անտարբերություն են ցուցաբերում, շարունակել ենք համառորեն պայքարել, որ այդ անտարբերության շղթան ի վերջո ջարդվի և մեր ձայնը լսելի դառնա։ Պարոն Ստեփանյան, շնորհակալ եմ։ Ինչպես Արցախը, այնպես էլ Հայաստանը այսօր բավականին բարդ և դժվարին օրեր են ապրում, թերևս մեր ժողովրդին մաղթենք համբերություն, վճռականություն և հույս հայտնենք, որ անպայման կարողանանք հաղթահարել այս ողբերգական և դրամատիկ օրերը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, և նաև առիթն օգտագործելով կուզենայի ևս մեկ անգամ դիմել մեր բոլոր հայրենակիցների, իրենց առօրյայում մշտապես ուշադրության կենտրոնում պահել Արցախը։ Խոսքս վերաբերում է թե Հայաստանի Հանրապետությունում ապրող, թե Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների, որևէ մեկը մեր փոխարեն մեր հարցերը այնպես չի լուծելու, ինչպես որ մենք ենք ցանկանում, և մեզ ուղղակի համախմբվածություն ու անսահման սեր է անհրաժեշտ մեր հայրենիքի նկատմամբ, որը պետք է դրսևորվի գործնական քայլերով։ Եթե ամենքս մեր օրվա ընթացքում որևէ մի բան անենք հանուն
Արցախի, Հայաստանի պահպանման, ապա կարծում եմ ի վերջո ձեր ասած կկարողանանք դուրս գալ այս ողբերգական իրավիճակից։ Շնորհակալ եմ, պարոն Սեփանյան, լավ եղեք։